Աշխարհի յուրաքանչյուր ազգ ունի իր հայրենիքը։ Հայրենիքը ընդառաջն է, որտեղ այդ ազգը ապրած է դարերուն ընթացքին։ Հայ ազգին, հայերուն, հայրենիքը կոչվի Հայաստան կամ Արմենիա։ Հայաստանի մեջ հայ ազգը կազմված է եւ ապրած 34,000 տարիները ի վեր։ Հայաստանը կընդգրկե ամբողջ հայկական լեռնաշխարհը։ Հայերուն հայրենիքը հայկական լեռնաշխարհը ունի քերազանցապես բարձրացի տարածք, այսինքն ընդհանրապես բոլոր տարածքը կգտնվի ձովում մագարտագեն շատ բարձր։ Այս պատճառով կոչված է լեռնային աշխարհ կամ լեռնագղզի։ Հայկական լեռնաշխարհի սահմանները կգազմեն հարավ արևմուտքեն հայկական Դավրոսը, հյուսիս արևմուտքեն Բոնդոսի լեռները, հարավ արևելքեն Գուր քեդը, արևելքեն Գասպից ձովը, արևմուտքեն Փոքրասիական Սարահարթը։ Հայկական բարձրավանդակի ամենաբարձր լեռը Մեծ Արարատն է, անհայտնի է նաև մասիս անունով, ունի ձովի մակարդակեն 5,165 մետր բարձրություն, իսկ Փոքր Արարատը կամ Սիսը ունի 3,925 մետր բարձրություն։ Իսկ Աստվածաշունչին Նոյան դաբանը հանգստացած է Արարատի քաղաքին, այս պատճառով Արարատը քրիստոնեության և մանավանդ հայերու համար սրբազան լեռն է, այսինքն սուրբ լեռնը։ Հայկական լեռնաշխարհի երկրորդ բարձր լեռը Սիփանն է, 4,434 մետր բարձրությամբ, որ գտնվի Վանա լիճի հյուսիսը։ Իսկ երրորդ լեռը Արակածն է, 4,096 մետր բարձրությամբ, Արակածը կգտնվի ներկա Հայաստանի տարածքի մեջ։ Հայկական լեռնաշխարհը ունի 3 մեծ լիճեր՝ Վանա լիճը կամ Պզմունյաց ձով, որ հայտնի է իր գղզիններով, լիմ, գդուց և ամենանշանավորը Ախտամար։ Սևանա լիճը կամ Քեղամա լիճ, որ նշանավոր է իշխանացուգով, և կգտնվի ներկա Հայաստանի տարածքի մեջ։ Իսկ Օրոմյո լիճը, որ չունի կենդանական աշխարհ, այսինքն մեջից ցուգեր չեն փնագիր։ Խոշոր կետերն են Արաքս կետը կամ երախ, որ ընդհանրապես անվանված է Մայր Արաքս, ունի 914 կիլոմետր երկանք։ Երկրորդ երկար կետն է Եվպրատ կետը, որ կկազմվի արևելյան և արևմտյան Եվպրատներու միացումով։ Թեև Եվպրատ ավելի երկար է Արաքսին, սակայն հայկական լեռնաշխարհի մեջ ունի միայն 500 կիլոմետր։ Տիգրիս կետը Հայաստանի մեջ են գանցնի միայն 380 կիլոմետր, Ետքը գանցնի Սուրյո և Միջակետքի հողերով և Եպրադի միանալով գտապի Վարսից ծոցը։ Ջորող կետը հայկական լեռնաշխարհի մեջ գանցնի 345 կիլոմետր և գտապի Սև ձով։ Գուր կետը, որ ընդհանրապես եղած է Հայաստանի հյուսիս արևելյան բնական սահմանը, երկանքն է 1113 կիլոմետր և Արաքսի միանալով գտապի Կասպից ձով։ Նշանավոր թաշտերն են Արարադյան, Շիրագի, Մշո և Էրզրումի կամ Երզնգայի թաշտերը։ Թաշտերում մեջ ընդհանրապես կաջին, խաղող,
نور، تغت، زیران، همباگ، ایسک پارتر تاش درو میچ، حتها دیگ، تورن یو کاری. اندارنر گان ارتاخی، سونیکی، کوکارکی، یو دایکی شرچان نرو میچ. Իզգենտարներեն գրնանք հիշել վարազը, աղվեսը, քայլը, արուձը, արջը, նաբաստարն և եղջերուն, ինչպես անշուշ առաքիրն ու դիզերնագը։ Հայերը հայտնի եղած են մեղվապուզությամբ, այսինքն մեղու պահել և մեղը շինելով, ծիապուզությամբ, ծի պահելով և մանավանդ որդան գարմիր կազմացնելով։ Որտան գարմիրը գարմիր որդմն է, որ մեհին տարերուն կպատրաստվեր գարմիր ներկ, որ պատմության ընթացքին շատ հարկի էր։ Հայկական լեռնաշխարը հարուստ է աղի, բղինցի, երկաթի և ոսկի հանքերով։